Սիրելի բարակարծիներ, ողջունում եմ բոլորիդ։ Ըստ էության մենք այսօր ամփոփում ենք մեր քարոզարշավի ավելի քան 10-օրյա աշխատանքը եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այն ջերմության համար, որ դուք ցուցաբերել եք մեր տեխնացուի, մեր քաղաքական թիմի, հավաքանու մեր գործընկերների նկատմամբ։ Քարոզարշավի այս օրերն ապացուցեցին, որ իսկապես մեծ ծավալի աշխատանք է արվել Փարաքարում, բայց նաև մեծ ծավալի աշխատանք դեռևս պետք է արվի Փարաքարում, որպեսզի Փարաքարը իսկապես զարգացած ժամանակակից համայնք դառնա։ Եվ այսպես, ինչ աշխատանք է արվել Փարաքարում եւ Արմավիրի մարզում վերջին 4 տարիների ընթացքում։ Արմավիրի մարզում քաղաքացիական պայմանագիր կուսակցության կառավարման վերջին 4 տարվա ընթացքում կառուցվել է 157 կիլոմետր ճանապարհ, 326 կիլոմետր ջրանցք եւ ջրագիծ, շահագործման է հանձնվել կամ շինարարության մեջ է գտնվում 45 մանկապարտեզ, 17 դպրոց, 11 մարզադպրոց ու մարզադահլիճ, բժշկական կենտրոնների տարբեր մասնաշենքեր։ Համայնքների եւ պետության հետ համատեղ աջակցությամբ համայնքային կարիքների համար ձեռք է բերվել բազմաֆունկցիոնալ 36 տեխնիկա, թվարկածն իհարկե ամբողջ աշխատանքը չէ։ Իսկ ինչ աշխատանք է իրականացվել Փարաքար համայնքում, մասնավորապես Փարաքարում վերջին 4 տարվա ընթացքում նորոգվել ու կառուցվել են ճանապարհներ, բակային տարածքներ, գազաֆիկացվել են թաղամասեր, ընդլայնվել է համայնքի լուսավորության համակարգը։ Փարաքար բնակավայրում, ինչպես պարոն Մկրտչյանը նշեց, ընթացքի մեջ է մարզադպրոցի կառուցման աշխատանքը, շահագործման են հանձնվել Պտղունքի ու Փարաքարի դպրոցները, Արևաշատի մանկապարտեզը։ Այս ամռանը ընդամենը հաշված ամիսներից կմեկնարկեն Նորակերտ, Մերձավան, Այգեկ 10 կիլոմետր երկարությամբ ճանապարհի կառուցման աշխատանքները։ Իսկ հրատապ ծրագրերի շնորհիվ կլուծվի Փարաքարի համար բազմատարիների պրոբլեմ դարձած կոյուղու հարցը։ Սիրելի փարաքարցիներ, իսկ ինչի համար է Լյուդվիգ Գյուլնազարյանը ու մեր քաղաքական թիմը քվե խնդրում ձեզանից։ Այս աշխատանքների հաջող շարունակության եւ նոր աշխատանքների մեկնարկի համար։ Բացառապես դրա, որովհետև մեր տեխնացուն ցույց է տվել, գործով է ապացուցել, որ գործ անող մարդ է, կարող մարդ է, Փարաքարցուն նվիրված, սրտացավ, Փարաքարի յուրաքանչյուր բնակավայրի խնդիրները իմացող, այդ խնդիրների լուծման մեխանիզմները իմացող, բնակավայրերի յուրաքանչյուր բնակչի հոգսով ապրող մարդ է։ Եվ ուրեմն պետք է խնդրեմ ձեզ աջակցել մեր տեխնացուին, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակը գլխավորող պարոն Գյուլնազարյանին համայնքի կիրակի օրը կայանալիք ընտրություններում եւ անպայման առանց այլ գործերի շտապելու օրը սկսել ընտրատեղամաս գնալով եւ անպայման քվեարկել Փարաքարի զարգացման օգտին պարոն Գյուլնազարյանի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեր ավականիներին տալով հնարավորություն իսկապես ծառայել Փարաքարի զարգացմանը։ Շնորհակալություն։